Ստեփան Գրիգորյանը մեր տաղավարում է, պարոն Գրիգորյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ եկաք։ Ես վստահ եմ, որ արդեն ցանոթ եք Վլադիմիր Պուտինյանի հայտարարությանը, որ հետխորթային տարածքը, խորթային միությունը պատմական ռուսական տարածքներ են, եւ այս խոսքը հնչում է այն պահին, երբ իր կողքին նստած է խոշոր հաշվով սովետական միության երկրորդ ամենախոշոր պետության ղեկավարը, նախկին խորթային միության երկրորդ ամենախոշոր պետության ղեկավարը, որին վերջերս Ռուսաստանի Դաշնության նախաձեռնության փափ ուժերը գնացին օգնության։ Այո, Տոկաևը իր ելույթի ընթացքում շատ համարձակ գտնվեց եւ ասաց, որ Լուգանսկի եւ Դոնեցկի այսպես կոչված տխրահրճակ հանրապետությունները քվազի պետություններ են եւ Ղազախստանը չի պատրաստվում ճանաչել դրանց անկախությունը, որին հետեւեց Պուտինի նման վարկը։ Այս ուղերձը, մեսիջը ում էր հղված, բացի Կասիմ Ժոմար Տոկաևից։ Ես կարծում եմ, շատ հստակ Պուտինը ասաց, որ ուղված է բոլորին, բոլոր նախկին սովետական միության պետություններին, նաև Բալթյան երկրներին։ Պարզ է դա, ավելին ասեմ, այս միտքը, որ նախկին սովետական միությունը դա Ռուսաստանն էր, Ռուսաստան տարբեր, ինքը ասել է մոտավորապես կես տարի առաջ, տարբեր վարիացիաներով, բայց այս վարիացիայով ինքը դա առաջի անգամ չէ, որ ասել է, ուղիղ ասել է, եթե չեմ սխալվում, դա դեկտեմբերին էր, հիշում եք, դեկտեմբերին նաև հավաք եկավ, եղավ ԵԱՏՄ-ի կամ ՀԱՊԿ-ի շրջանակներում դեկտեմբերին, հիշում եք իրար հետևից հանդիպումը Ալիև Փաշինյան Բրյուսելում, հետո Ռուսաստանում, չեմ հիշում, Մոսկվայում էր թե Սոչիում, միտքս ինչու՞մ է, այն ժամանակները ինքը այդ միտքը ասեց, ես ավելին ասեմ, ուղղակի մի քանի օր առաջ Շվեդիայից, երբ որ խոս գնաց, որ ՆԱՏՕ-ի է մտնում, հիշում եք, Պուտինը մի միտք էր ասում, որ մենք հիմա պետք է ազատագրենք այն տարածքները, որը այն ժամանակ Շվեդիան մեզանից վերցրեց, կամ հակառակը, ուզում եմ ասել, որ այո, Պուտինը, գիտեք, սկսեց դուրս գալ միջազգային խաղի կանոնների դեմ, բավական ազատ, այդպես անկաշկանդ, ու ստեղ պատճառները պարզ է, շատ են, ես ճիշտ ասած համոզված եմ, որ դա շատ թանկ կնստի Ռուսաստանին, բայց վտանգավոր իրավիճակ է, պետք է մտածենք մեր մասին, ինչ ենք անելու մեզ, մենք այս ֆոնի վրա, ու իդեպ ասեմ ձեզ, Ռուսաստանը կամ Պուտինը, այսօրվա Ռուսաստանը, Պուտինի Ռուսաստանը նույն պահին սկսում է պատժել։ Հիշում եք, մենք մեր դեպքում մի քանի այդպես փաստեր նշում ենք, չէ, եւ պատերազմի ժամանակ, պատերազմից հետո Ռուսաստանը կամ չեր օգնում, կամ ինչ-որ կայլ էր անում, որը անհասկանալի էր, նույնատիպ հիմա Ղազախստանի հետ։ Անհասկանալի պատճառներով Նովորոսիյսկի, դե գիտեք, Ղազախստանը զգալի մասը նավթի ու գազի, հենց Նովորոսիյսկի այդ խողովակներով ուղարկում է Եվրոպա, ու չգիտես ինչու, տեխնիկական ինչ-որ առաջացան, ուղղակի այս հանդիպումից 2-3 օր հետո, այդ ելույթներից Տոկաևի, առաջացան ինչ-որ խնդիրներ տեխնիկական, այլևս նավթը Ղազախստանի չի գնում, այսպես Ռուսաստանը նույն պահին պրիմիտիվ նավթի ու գազի այդ իր դուբինկան օգտագործում է։ Այո, բարդ իրավիճակ է, ես պետք է ասեմ, որ այո, Տոկաևը համարձակ ելույթ ունեցավ, դա, գիտեք, դա շատ ուժեղ հարվածում էր ՀԱՊԿ-ի քաղաքականության, դուք համոզված եմ, որ հիշում եք, որ այս վերջի ժամանակներս, երբ որ ՀԱՊԿ-ի շրջանակներում քննարկում էր խաղաղապահ ուժերի ավելի ակտիվ օգտագործում, դա է պատճառը, որ ուղղակի երեք Պեսկովը ասաց, որ ՀԱՊԿ-ի խաղաղապահ ուժերը չեն օգտագործվելու հետո Ուկրաինայում, իրանք շոշափում էին դրամապատրությունները, Տոկաևը պատասխանեց, նու եթե Տոկաևը ՀԱՊԿ-ում երկրորդ կարևոր երկրներից մեկը կտրուկ դեմը, պարզ է, որ հետ կանգնեցին, ուզում եմ ասել, այո, այդ մեծ քաղաքականության բախումները, արձագանքները, մենք այսօր միասին ձեզ հետ տեսնում ենք։ Պարոն Գրիգորյան, արդյոք Պուտինը սրանով հայտարարեց իր հետագա անելիքների պլանը խոշոր հաշվով, որովհետև մենք գիտենք, որ Ղազախստանի հյուսային հատվածներում ապրում են մեծ քանակությամբ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, ռուսալեզու մարդիկ, իսկ Ուկրաինայի պարագայում սերները շատ նույնն էր, Ռուսաստանը ասում էր, որ արևելքում, Ուկրաինայի արևելքում կան Ռուսաստանի Դաշնության և քաղաքացիներ, և ռուսալեզու և ինքնությամբ ռուս մարդիկ, որոնց նսեմացնում են ուկրաինացիները, և նրանց պետք է փրկել և պաշտպանել, նրանց ցեղասպանում են,
Եվ այդ պատճառաբանության ներքո մտավ Ուկրաինա։ Արդյոք սա հայտարարում էր, որ հաջորդ փուլում, եթե Տոկայևը շարունակի իր արևմտամետ քաղաքականությունը, իսկ Տոկայևը ահագին արևմտամետ քաղաքականություն է վարում, հաջորդը կարող է լինել հենց Ղազախստանը։ Եվ հետո գանք արդեն հերթականությամբ, այլ որն է լինելու։ Նու ես կարծում եմ, Ռուսաստանը չէր պլանավորում, որ հաջորդը լինի Ղազախստանը, Ռուսաստանը իմ կարծիքով պլանավորում էր քայլեր դեպի Բալթյան երկրներ, դեպի Մոլդովա, այդ ուղղությամբ, նույնիսկ Կովկաս չէր պլանավորում գալ, Կովկաս ուզում է գալ, բայց ոչ հիմա, Մոլդովա, Բալթյան երկրներ, այդ ուղղությամբ ուզում էր գնար, բայց այդ համարձակ քայլը Տոկայևի չեմ բացառում, որ ուշադրությունը Ռուսաստանի կշեհի հենց Ղազախստանի վրա։ Տոկայևը, գիտեք, բավական հայտնի դեմք է, ինքը նույնիսկ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալն էր 2 տարի, այս ինքը մեծ փորձ ունի, ու եթե ինքը համարձակվեց այս ձևի կոշտ խոսել, դա նշանակում է, որ Ղազախստանը ունի ինֆորմացիա, որ պլանավորվում է, ասենք ուշադրությունը դեպի Ղազախստան ուղղել Ռուսաստանի կողմից, պարզա ինքը առանց ինֆորմացիա այս ձևի կոշտ հայտարարություն չեր անի, ու քանի որ ինքը զգուշ մարդ է, ինքը մեծ փորձ ունի միջազգային, ես ինչի այդ օրինակը բերեցի, իր պաշտոնը, որ գլխավոր, պատկերացում եք, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ, այդ Ղազախստանի տեղները, ինքը 2 տարի եղել այդ մեծ փորձը միջազգային մակարդակի, բացի դրանից արտգործնախարար էր երկար ժամանակ, 2 անգամ Ղազախստանի մեծ փորձ ունեցող մարդ, շատ գրագետ, ես անձամբ իրան ճանաչում եմ, եթե ինքը այս ձևի բաներ ասեց, ուրեմն իրանք ունեին ինֆորմացիա, ու այդ ոնց որ կանխարգելի չկայլ, ինքը աշխարհին ասում է, ես ուզում եմ աշխարհի հետ աշխատել, նաև դուք ճիշտ եք ասում, արևմուտքի հետ, հիմա Ռուսաստանը կարող է ինձ խփի, հարցակվի ինձ վրա, ուրեմն պետք է աջակցեք, պետք է պատրաստ լինենք նաև մեզ աջակցել, ես չեմ բացառում, որ դա էր նպատակը։ Պարոն Գրիգորյան, հավանական համարում եք, որ Ռուսաստանի համար երկրորդ ֆրոնտ բացվի հենց ղազախական ուղությամբ, և արդյոք Ռուսաստանը ունի այս պահին բավարար ներուժ, որ 2 ֆրոնտով կարողանա պատերազմ իրականացնել։ Ես տեսնում եմ, ինչքան ծանր է գնում գործը Ռուսաստանի Ուկրաինայում, ու չէի պատկերացնում, որ մտքով իրենց մոտ կանցնի երկրորդ ֆրոնտ, բայց պետք չի մոռանալ, որ այնտեղ ձևավորվում է տոտալիտար համակարգ։ Տոտալիտար համակարգի ժամանակ ղեկավարին վախում են զեկուցել ռեալությունը, ու չի բացառվում, որ ինքը իրոք այդ ռեալություններից շատ է հեռանում Պուտինը, բայց մյուսը չպետք է մոռանանք, իրոք Ռուսաստանը ունի մեծ ներուժ, զենքի քանակը շատ մեծ է իրանց մոտ։ Այո, հիմա տնտեսությունը անկում ապրում, կատաստրոֆիկ վիճակա։ Բայց ինչ տեսակ զենքի, պարոն Գրիգորյան։ Հասկանում եմ, բայց այն ունենան 10,000 հատ T-34, բայց ո՞ւմ է պետք դամարակ։ Ես դա համաձայն եմ, էֆեկտիվությունը ցածր է, բայց մենք տեսնում ենք նույնիսկ Ուկրաինայում, որտեղ որ իրոք ուկրաինացիք հիմա շատ լուրջ կռվում են, բանակը ձևավորվեց, բայց այնուամենայնիվ այդ մեծ առավելությունը, նույնիսկ այդ ցածր որակի տեխնիկայի մեծ առավելություն տալիս է մասամբ էֆեկտ, ստրատեգիկ իմաստով դուք ճիշտ եք, հեռանակար չունի Ռուսաստանը, ու երկրորդ ֆրոնտ բացել Ղազախստանի դեմ ուղված, ես ճիշտ ասած դա կբերի կոլապսի Ռուսաստանին, իբիջաց ստեղ կա անելիք եւ մեր իշխանությանը, մեր հասարակությանը, պատկերացնում եք, եթե Ռուսաստանը վաղը քանդվի կամ ապակայունացում սկսվի, այնտեղ հայտարարություն կլինի մեզ համար եւս։ Մեզ համար։ Ուրեմն պետք է պատրաստ լինենք, ու ես հույս ունեմ, որ իշխանությունները այդ սցենարը հաշվարկի մեջ ունեմ։ Գանք հիմա Հայաստանի նշանակի կոնտեքստում։ Արդյոք Ռուսաստանի դաշնությունը ձեր դիտարկմամբ եւ ձեր վերլուծություններով կարծում է, թե Հայաստանը արդեն այսպես թե այնպես գտնվում է Ռուսաստանի հովանու ներքո, հովանոցի ներքո, և վերջնական կախվածության հետևապես Հայաստանի ուղղությամբ առհասարակ խոսելը պետք չէ, որովհետև այդ հետխորհրդային պետությունների շարքում կարծես առաջին տեղում որպես առաջամարտիկ Ռուսաստանի կպազդա Բելարուսն է, երկրորդ մասով արդեն Հայաստանի Հանրապետությունը, որտեղ Եվրոպայում այո կան քաղաքական գործիչներ, որոնք կարծում են, թե Հայաստանը ռուսական պրոքսի պետություն է։ Ինչ եմ ես սպասում ես տեսանկյունից։ Ես նախ ուզում եմ ասել, մեզ դա շատ խանգարում է աշխարհում, մեր ցանար վիճակը հենց դրանում է, որ մարդիկ ինչ են ասում, ասում են, հա, մենք գիտենք, դուք ունեք ժողովրդավարության աստիճան բարձր, բայց ինչի ոչ ոք մոտ մտքով չի անցնում, որ այդ որ քննարկվում էր տալ Ուկրաինային, Մոլդովային, Վրաստանին թեկնածու
Karkavichak, Evromiutyan, antam teknatsu Karkavichak da. Etin che Hayastana voch mi kontekstov chi ditarkum, mishder mianashanak karogh em asel, kani vor Vrastanov, Moldovayev shat em zbaghvats, zbaghvum. Mer zhogortavarutyan astichan em voch mi banov chi zichum, nuynisk arache. Azatutyunner, mamula, khakhakan azatutyunner, միտինգներ, չգիտեմ, երթեր, ոչ մի պրոբլեմ չկա Հայաստանում։ Բայց Վրաստանից են մերժեցին, պարոն Գրիգորյան։ Չէ, իրենք դա մերժումը ինչ առումով մերժում էր, հիմա տալ, բայց դուրը բաց է, ասեցին SSS կանեք, մենք… Դուրը բաց է, ներս չմտնեք։ Ну, չէ, չէ, տալիս են, օրինակ Մոլդովան, Ուկրաինան շատ հավանական է, որ երկու երկրներ, որոնք դիտողություններ ունեն, Հունգարիան ու Հոլանդիան, շատերը չգիտեն, որ նաև ունի Հոլանդիան, որ հես ԵՍՊԱ-ին, Ուկրաինային, Մոլդովային տան տեխնացուի կարգավիճակ։ Ու ինչ կամ գիտեմ, Հոլանդիան հիմա համաձայնվեց, մնաց մենակ Հունգարիայի հարցը ու վերջ, քանի որ Եվրոհանձնաժողովը որոշում ընդունեց։ Ինչ եմ ուզում ասել, ստեղել կա Առաջ ընթաց, բայց մենք պետք է հասկանանք մեր տեղը։ Ու աշխարհը չի տալիս մեզ մեր տեղը, քանի որ մեզանից չեն գալիս մեսիջներ։ Կառավարությունը ակտիվացավ, ես դա միշտ նշում եմ, դրական է, շատ ակտիվ միջազգային հանրության հետ աշխատելը, նաև այդում Եվրոմիության, նաև այդում ազել առանձին եվրոպական երկրներ, բայց գիտեք, առանձին մեսիջներ չեն հասկացվում, օրինակ այս վերջի մեսիջը ռուսական բազան նաև տեղը կայել, նաև իր առանձին խումբ բերդ քաղաքում, ճիշտ ասած զարմանալի էր, ինչու, քանի որ կարծես թե մենք հիմա բազմա վեկտոր քաղաքականության ենք անցնում, բայց այս քայլը ապակովորշում է, ու հարցը նրանում չի, որ ինչ-որ մեկը քննադատում է, ի վերջո, եթե կառավարությունը համարում է, որ դա կապահովի անվտանգությունը, ու հասկանալի է, բայց աշխարհը չի հասկանում, աշխարհը ինչ է ասում, Ռուսաստանը հարավում Հայաստանի դրեց կետեր ռազմական բազային։ Ну հայտնի է կետերը, որ դրեցին Գորիսի կողմերը, այն կողմերը, չէ՞։ Դրանից հետո Սև Լիճադրբիջանցիկ մտան, աշխարհը հարցնում է մեզ։ Մենք ասում ենք մտավ։ Օգնեց Ռուսաստանը այդ կետերում դրված ռուսական զորքերը օգնեցին ձեզ, չէ՞, չօգնեցին։ Այդ դեպքում ինչի եք բերում բերդ։ Օրինակ եմ ասում։ Ու դա մեսիջներ են, որոնք իրանց ապակող որոշում են։ Հատարակ բարի իսկ արևմուտքը ինչ այլ ընտրանքի առաջարկում Հայաստանը։ Հենց դրա համար էլ որ չի առաջարկում այլ ընտրանք, ուժային այլ ընտրանք, այլ ընտրանքներ առաջարկում է տնտեսական տնտեսությունում, տարբեր ոլորտներում, նաև պաշտպանության ոլորտում աջակցել, բայց բարիզբուն իմաստով զենքով բանով օգնել այդ աջակցություն չկա, դրա համար իրանք չեն քննադատում, իրանք ասում են, որ ինչ քայլեր դուք անում եք, այդ ձեր իրավունք դա, ուղղակի մենք մեսեջ չենք ուղարկում, որ կներեք, էլի ժողովրդի լեզվով ասեմ, որ պոկվում ենք Ռուսաստանից։ Իմ կարծիքը նա է, որ քանի որ հապկն էլ չի աշխատում, Ռուսաստանն էլ ու ականհայտ երևում է պրոադրբիջանականը, ականհայտ ստեղ քննարկման տեղ էլ չկա, ես ձեզ ասեմ, դա է պատճառը, որ մենք էլ պետք է մտածենք ինչ անենք, դժվար է, դժվար է, ես այդպես հեշտ չէի քննադատի կառավարության քայլերը, անվտանգությունը ապավելու, Ռուսաստանը ստեղ լծակներ ունի, բայց տեսա Ղազախստանը այդ կտրուկ քայլի գնաց Տոկայևը, այդ պատահական խոսքեր չէ, ինքը հազար անգամ մտածեց, որ դա ասեց, դա ռեալ։ Դա պլանավորված ելույթ է, դա այն մարդը չի, որ տեղում բերում։ Այո, բացառվում է, դա որ տեղում իմպրովիզացիա լինի, ինչու, ուրեմն ինքը գիտի, որ իր վրա կհարձակվեն։ Ну կոպիտ ասած չեմ ասում անպայման տանկերով, բայց կփորձեն ճնշումներ լինելու են անում։ Այո, փորձեն կորզել սուվերենությունը հանձնելու եւ այլ, ինքը դա հասկանում է։ Հապկի մեխանիզմով, այլ մեխանիզմներով։ Դա շատ լուրջ խնդիր է, լուրջ խնդիր է։ Մենք էլ պետք է մտածենք ինչ անենք, քանի որ նաեւ Ադրբեջանը ինչ քայլեր է անում, որ արևմուտքը այդպես կոշտ չլինի պրոհայկական։ Ինչ է անում Ադրբեջանը։ Դուք գիտեք, որ Ադրբեջան Տայվան ուղարկեց նավթ։ Եկա նավ, տանկեր կոչվածը նավթով ուղարկեց, դուք լսեցիք ինչ եմ ասում, Տայվան, որը Չինաստանը չի ճանաչում, ու շատ ցավոտ է ընդունում, երբ որ ինչ-որ երկիր, ինչ-որ ոլորտում իրանց հետ աշխատում է։ Հա, բայց այդ նույն հաջողությամբ Ադրբեջանը մեկ գոտի մեկ ճանապարհ մեգապրոյեկտի մեջ է ներգրավված, որպես տարածքի երկիր տարածաշրջանում։ Շատ լավ ասեցիք, կհիշեք իմ խոսքերը, Չինաստանը կարձագանքի։
Միտքս ինչու՞մ է։ Բայց ինչու՞ Ադրբեջանը արեց։ Ինքը տեսնում է, որ Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը բավական դրական են մեր նկատմամբ։ Բավական դրական։ Նաեւ դա արտահայտվում է հայտարարություններով, որոնք նախկինում չկային, վերջի մի տարի է իրար հետևից կան, ու ինքը մտահոգված է, ուրեմն ինքը հասկանում է, կտրուկը էլ պետք է անի, կտրուկը ոլն է, ասենք ստորագրել պայմանագիր Գերմանիայի կամ Հոլանդիայի հետ, դա կտրուկ չի, ինչ որ անսպասելի, որը շատ զգայուն է արևմուտքի համար, եւ Եվրոմիության, եւ առաջերտին Միացյալ Նահանգների, որ իրանց կողմը քաշեն, որն է դա, ասենք Տայվանի հարցով աջակցել, Կոսովոյի հարցով աջակցել, ես չեմ բացառում, որ ինչ որ ժամանակ հետո Ադրբեջանը ասի, որ մենք կմտածենք ճանաչել Կոսովը, թե ոչ, որը ֆորմալ նույնիսկ հակասում է իրանց դիրքորոշումը Ղարաբաղի հարցով, բայց իրանք համարում են, որ Ղարաբաղի հարցը գրեթե փակված է կամ փակված է, կարող է գնան։ Ստեղ մենք էլ ճկունություն պետք է ցուցաբերենք։ Ես տեսնում եմ ակտիվությունը կառավարության այդ արտաքին հարաբերությունների հարցերում, դուք տեսնում եք այդ մեծ թվով պաշտոնական պատվիրակությունը Հայաստանում, Հայաստանի պատվիրակությունները դուրս են գալիս, դա շատ լավ է, բայց ինչ որ պայից հետո ավելի պետք է կոնկրետ, հասկանում եք, այդ ծրագրերը կամ պայմանագրերը պետք է սկսեն իրականացվել, այս այդ լավ աշխատանքից հետո ավելի առարկայական պետք է սկսվի աշխատանքը, նաև այդ թվում, դու գիտեք, նույն Գերմանիայի հետ, նույն Լիտվայի հետ, Լեհաստանի, նաև պաշտպանության ոլորտում շատ հետաքրքիր պայմանագրեր ստորագրվեցին, պետք է սկսես իրականացնել, որ այլընտրանքներ հասցնես ստեղծել։ Ռուսաստանը մեզ հետ չի, Ռուսաստանը չի լինի մեզ հետ, չգիտեմ, այս երկար կտևի թե ոչ, ուրեմն դու պետք է այլընտրանքներ ստեղծես։ Դուք խոսեցիք Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի մասին, որ Ադրբեջանը արդեն թոշակի ուղարկել իրականում, հենց այդպես էլ ասում են։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համարախագովությունը գնացել է թոշակի։ Դրա հետ համաձայն չեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թեպետ ինչ որ ֆանտաստիկ հայտարարություն չեն արել, ամերիկի պետքարտուարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով տեղակալ Քերեն Դոնֆրիդը հայտարարություն արել, որով ասում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է շարունակել համագործակցությունը ԵԱԿ-ի Միսկի խմբում հանուն Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման։ Դե պատրաստ են ում հետ։ Ֆրանսիայի հետ իրանք պրոբլեմ չունեն, ուրեմն Ռուսաստանի հետ։ Այդ մեզ շատ ձեռնտու է։ Որ առումով։ Ոչ, ոչ, Եվրոպան եւ Ամերիկան համաձայնվում են Ռուսաստանի հետ Մինսկի խմբում շարունակել աշխատել, քանի որ Ռուսաստանը չի հայտարարել։ Իրանք մեզ հետ չեն ուզում այդ ֆորմատում աշխատել, որ Ուկրաինայի ֆորմատներում չեն ուզում, մենք հասկանում ենք Ռուսաստանը ասում է, բայց հարավային կողմ ասում ինչի՞ չեք ուզում Ղարաբաղի հարցով։ Հիմա Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը փոխեցին այդ կոշտ դիրքորոշումը։ Իրանք ասացին, Մինսկի խումբը թող վերականգնվի։ Մեզ դա շատ ձեռնտու է, հասկանալի պատճառներով, քանի որ Ադրբեջանը ասում է, որ չկա Լեռնային Ղարաբաղի հարց, կա ասելը, դա լոկ խոսքեր են։ Մեզ պետք է, որ վերականգնվի Մինսկի խմբի, ԵԱԿ-ի Մինսկի խմբի, ված թե լավ, բայց վերականգնվի աշխատանքը, քանի որ այնտեղ կային մադրիդյան սկզբունքներ, այնտեղ շատ բաներ կային։ Նայեք վերջի հայտարարության մեջ Ալիևի ինչ կարևոր էլեմենտ կա։ Ալիևը ասում է, չկա Մինսկի խումբ, հետո ասում է, այ եթե ասում են, որ կա, այնտեղ կային մադրիդյան սկզբունքները, մենք լուծեցինք մադրիդյան սկզբունքների բոլոր կետերը կատարված են։ Դուք նայեք, այդ կոչվում է ենթագիտակցաբար, ինքը իրան վարում է, վարեց ինքը, որ ինքը ստիպված է Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի հետ խոսել մադրիդյան սկզբունքների մասին, ենթագիտակցաբար, դա շատ հետաքրքիր էր, ինքը միջև հետ ավելի զգուշ էր, հիմա ինքը սխալներ անում է, քանի որ շատ է խոսում։ Ինչ եմ ուզում ասել, դա յոկուտ մեզա ու շատ լավ է, ես վերջի հայտարարությունները արդգոր նախարարության ու նախարարի տեսա տարբեր ֆորմատներում, հիմա այդքան շատ են, չեմ թվարկելու, այլ որ հստակ, որ Մինսկի խումբը կա, պետք է վերականգնել ակտիվ աշխատանքը, այնտեղ կա կարգավիճակի հարց, դա շատ լավ է, նույնիսկ եթե մենք հասկանում ենք, որ այսօր ուժեղ չենք, որ թելադրենք, շատ կարևոր է, որ դա լինի, որ Ադրբեջանը չի քնցնի, չասի, որ այս ձևի հարց չկա, ու մյուս օրինակը ձեզ բերեմ, շատ կարևոր, այ եթե դուք նկատել եք, Ադրբեջանը ինչքան խոշոր միջոցառում կա, անում է Շուշի քաղաքում, նո իրանք ասում են Շուշա, ուզում են աղավաղել, նույնիսկ անվանումը, բայց ինչի՞ց է դա գալիս, ես հարց եմ տալիս, եթե իրանք համարում են, որ դա իրանցն է, ի՞նչ կոմպլեքսավորված են, օրինակ Վարդենիսը մերն է, չէ՞, Ստեփանակերտը մերն է, չէ՞,
Orinac, Vanadzora merna. Mezmod, arachanume complex. Amen original Vanadzor, amen original. Fahtanak e Iforiana, vor te fahtanak asociați cu șuhihet, pana gripele. E telka, bai dacă-l havoră, ci dacă-l havoră, naie vor era ghiten vor irianță. Et complexe, hascanum e ce scaroh tacțunel. Stai că nici o țarune la anelov, dar porțumen, dar țnele irianță. Cani vor șata încă în țară să numim, n-ai fi europații, americații, ca să et pat puțin în ce te capați. Laf, Irian, hascați încă în definitor medget ca vor parsca ca nevoște Irian sna măschit ca, bai. Pascarca, parscaca, n-a băsit iranță ci, băi, laf, hascați încă. Băi, hi, anuntat, uriș ca, ki, masin ce cozum. Uriș bața drumem. Endeh mi kich irok azerbaijanci aprelen irok etpes egela pokor tepov bets aprelen u irank uzumen anantat ait komplekse irants hanel asumen che endeh azerbaijanci ka yes el hartsonum hay chkar endeh larumen no gidein vor shushki mayer kayin u yes chem asum 100 tarva patmutsuna vor entanrapes azerbaijanci shushim chkayin bas tesak et patmutsuna chi այդ ժառանգությունը չի մոռացվում ու այդ կոմպլեքսը իրանք ունեն ու ստեղ գիտեք մեկ անալիք ունեն ես բացատրեմ ես զգում եմ որ կառավարությունը ինչ որ գիծ է տանում փորձում է նույնիսկ ադրբեջանցի հետ ցերերի հետ լեզու գտնել նույնիսկ թուրքերի հետ հասկանալով ինչ կան ծանրը այդ գիծը ճիշտ է միջազգային ընկալման տեսանկյունից դա ճիշտ է բայց ես կառավարությանը մի առաջարկ ուզում եմ անել շուշի հետ կապված Deci, Irank e cam severvat în șuși, vrea, vrea tuil cohna. Mec hapele în teh. Mec kakakan, kakakan kailer i masina. Deci, dacă ies inch lăsați în sur, apșețu ți cer în samar. Edward Berumen șuși, conferansneri, tarber, haitni martkans, nahkin recavar, orinak nahkin serbia, nahaga, evalva, hosat numen, mi bargone, iocut adarbijani vor hoda, hascațan. Băi, ce dacă inchi hasam? Mă pohen palis. Օրինակ Ռուսաստանում կա մի այդ կուլինարիայի ծրագրերը որ կան, չէ, հերոստալիքներով են լինում online ու մի ճանաչված մարդ, ես եթե չեմ սխալվում, ինքը ցակումով կենտրոնական Ասիայից է ու բավական շատ դիտումներ է Ռուսաստանի։ Ռուսաստանի ծրագիրը, ինքը ապրում է Ռուսաստանում։ Ուտեսների հետ կապված, բան, այդ կուլինարիա կոչված, դու գիտեք, այդ բավական պոպուլյար ծրագրեր է։ Հա, մեկ-մեկ ինձ էլ հետագարքիրա նայել, օրինակ ես շատ հաջուկով մի հատ կին կա վրացի, վրացական այդ ուտեսների հետ, շատ փայլուն ծրագրերը, իմ կինը շատ ուրախալի հետևում է, ինչ որ պատրաստում է տանը։ Այդ իրոք գրավիչ է։ Հիմա այս վերջի ծրագիրը Շուշիում արեցին։ Ուրեմն ադրբեջանցիք իրան կաշարեցին, այդ մարդուն բերեցին Շուշի, ինչ որ ցույց են տալիս իրանց մասին, գովում են բանման, բայց շատ հետագրքիր եզրակացություն այդ մարդը անում է։ Ասում է, այ ես արեցի այդ ծրագիրը, ամենաշատը դիտումները Ադրբեջանից էին, Վրաստանից, Հայաստանից և Ռուսաստանից։ Ու ասում է, ես ուսումնասիրեցի, Հայաստանից սա դիսլայք էին։ Ես ինչ ազգա, կոմպլեքսավորված, իրանց համոզեցին, որ հին ազգա, մարդ, որ ազարբեջանցի չի, կապ չունի, ինչ որ կենտրոն Ասիա, նամերը գնացին մարդում փոխտվեցին, ասեցին ասա։ Դոյս այդ շոուն, որը կուլինարիայի ուտեսների հետ կապված է, դարձրեցին իրանք քաղաքական ու այնտեղ դիտումները շատ մեծ են, մի քանի միլիոն դիտում է։ Հա, բայց տարինակ չի դա, չէ, սպասեք, բայց ստեղ Պետքի բաց թողնել, ես կառավարությանը ուզում եմ առաջարկանել։ Օրինակ այս մարդուն, քանի որ ինքը ոչ միայն ուտեսներից խոսած, որ ադրբիջանինն է լավնա։ Ահա, լավնա, լավնա, թող խոսա։ Ինքը նսեմացրեց հայ ժողովրդին։ Ինքը ասաց ինչ որ քոչվորա, ինչ որ այդ ժողովուրդը այստեղ չէր ապրել, ադրբեջանական նարատիվ։ Հասկանում եմ, բայց դա ասում է ոչ թե ադրբիջանցին, քանի որ երբ որ ադրբիջանցին ասում է, աշխարհում ասում են, այ դե իրանք հասկացանք, այնտեղ վեճը հայերի հետ սուբյեկտիվ են։ Բայց երբ որ ասում եմ մարդ Ռուսաստանից, դա էլ ինչ որ կենտրոն ադրբեջանցի չի ինքը։ Ինչ որ կենտրոնական Ասիայից վաղուց է ապրած Ռուսաստանում, դա ուրիշ ձևով է դիտվում։ Ես առաջարկում եմ կառավարությանը այս ձևի դեպքերին, դա էլ Շուշի հետ կապված, շատ դիպուկ նոնգրանտա հայտարարել, քանի որ վիրավորել է հայ ժողովրդին դատական գործ հարուցել։ Գիտեք, դա շատ կարևոր է։ Անել են ինչ որ անում Ադրբեջանը նախկինում։ Չէ, ես դες դուք ես շնորհակալ եմ դիտողության համար, բայց հիմա շատ ակտիվ անում են նաև եվրոպական երկրներ։ Բայց այնպես չի որ Ադրբեջանը սխալ էր անում։
Իսկ ով ասում, որ Ադրբեջանը երբ նոնգրատա էր, պերսոնա նոնգրատա էր հայտարարում Ալեքսանդր Լապշինին, ինքը սխալ քաղաքականություն էր Առաջինը իրանք դա ճիշտ էին անում, իրանց տեսակներ, բայց մեր տեսանկյունից պետք է անենք, քանի որ մեր ինքնությանն է խփում։ Այդ մարդը ոչ թե ասում էր հայկական ուտես ավելի վատն Ադրբեջանից, ինքը ասում է հայերը մեծամիտ են։ Այս դեպի բարը դու չեք պատկերացնում, ասում է ով իրանց խափեց, որ հին պատմություն ունեն, բան, ես սարսափելի, ես ճիշտ ասած, այս դեպի նույնիսկ ադրբեջանցիներին չեմ լսել։ Բայց բարձը կաշարեցին, չէ, բայց միտքս ինչու՞մ է։ Սխալ է ասել, դե խոսած գնաց, ոչ, հենց դրա համար մեր վիճակը հիմա ծանրա, քանի որ նախկինում այդ աշխատանքը կատարվում է, նախկին ես նկատիություն չունեմ նախկին իշխանություններին, մենք միշտ առել ենք, տարբեր փորձագետներ, բան, բայց կովիդը, որ փագեց մեզ աշխարից, պատերազմը, որ շատ թույլացրեց, այդ աշխատանքը ուղղակի ֆիզիկապես դժվար է շարունակել, հասկանում եք, տարբեր մարդու իրավունքների պաշտպաններ, փորձագետներ ինպես, ձերպես, լրատվամիջոցներ առել ենք, նախկիները ինչ են առել, չեն առել, այդ թող իրանք պատմեն, եթե առել են, բայց մենք առել ենք, հիմա ռեսուրս այդ կամ չկա, հասկանում եք, այդ ռեսուրսի նաև հարցը, բայց բացի դրանից պետությունը պետք է անի, որ այդ մարդը վախենա, եթե իրան նոնգրատա հիմա մենք հայտարարենք, ինքը կվախենա, այն իրա վախենալը չէր, արդեն սա կանխման և նախականխման մասին է խոսում, պարոն Գրիգորյան, որ այն մարդիկ, որոնց հետագայում կասեն, արի ես քեզ տամ $10,000 դու ասա, որ հայերը քոչ փորա, ինքը արդեն այդ դեպքում հազար անգամ կմտածի, արդյոք Հայաստան գնալը կամ Հայաստանի հետ համագործակցելը առհասարակարժի Ադրբեջանի տված $10,000-ը ապրեք, բացի դանից Ну, մարդը վատ ազգում, որ նոնգրատա է, ինչ որ նույնիսկ եթե ինքը չի պլանավորում Հայաստան գալ, չէ՞, բացի դրանից ես այս դեպքում պետք է քրեական գործ հարուցեմ ու ձեզ ուժում եմ մեր լսողներին, մարդկանց, մեր քաղաքներին զգուշացնել, հիմա շատ ակտիվ դա օգտագործում են նաև եվրոպական երկրները, հա, բայց դա իրավական գործի քան նորմալ է, այո, այսպես պետք չի համոզել մեզ մոտ, դժբախտաբար չեն օգտագործում, չեմ հասկանում, նոր իշխանությունները, այսօրվա իշխանությունները հույսով են կլսեն ու մյուսը, դուք գիտեք, որ մի քանի օր առաջ Ադրբեջանը փակեց Սպուտնիկ հեռուստաալիքը, այո, Բաքվում, այդ ո՞նց ռիսկ արեցին, Ռուսաստանը ամեն ինչ լուծում է իօկուտ իրանց, չէ, ես հարց եմ տալիս, ո՞նց կարա համարձակվեցին, բացատրում եմ, իրանք հասկանում են, որ եթե դու կոշտ քայլեր անում ես, քեզ հարբում են, գիտեք, Սպուտնիկը Ռուսաստանի վերցրեց Ղարաբաղի իշխանություններից ինտերվյու, չեմ ասում, եթե չեմ սխալում, ազգային ժողովի նախագահի, չէ, Արտակ Բեգլյանից, պետք է արդյունք, ահա, այտես կառավարության ղեկավարից, ու դա առաջացրեց այդքան մեծ դժգոհություն, որ իրանք համարձակվեցին հարվածել սիրտը Ռուսաստանի, Սպուտնիկը, հասկանում եք, դա այդ Ռուսաստանի պրոպագանդիստական մեքենայի սիրտն է, ու ես դեզ ասեմ, արդյունքը, ես համոզված եմ, մարդիկ կասեն, այ Ռուսաստանը կա, ոչ, Կրեմլում ես գիտեմ արձագանքը, ասեն դա պիրի գնուլի խի եք վերցրե հայերից ընտիրվի, դուս Կրեմլը ոչ թե ասես, Ադրբեջան, դու ով ես, որ փակում ես Սպուտնիկ, ուրեմն ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները մենտալիտետը մենք սկսենք փոխել, որ այդպես չի, որ դու լիզում ես կոշիկը ու քեզ հարգում են, կոպիտ եմ ասում։ Պարոն Գրիգորյան, բայց այդ մենտալիտետի փոփոխությունը, ժողովրդի հայրը, ծնողը այդ պահի իշխանությունն է, եւ եթե նմանօրինակ վարկ, վերաբերմունք եւ դրված կլինի իշխանության կողմից, կարծում եմ, որ հասարակությունը եւս որոշակի օրենք գիտակցի, որ Հայաստանը ինքնիշխան եւ պետականություն տիրապետող պետություն է երկիրը։ Ահ, բայց գործող իշխանությունները նույն հապկում, նույն այդ նիստերում, բոլորը, եւ վարչապետը եւ արտգործնախարարը տեղը դրեցին, դա շատ լավ է, ուրեմն ինչ որ խոսքը Պատրուշևի ներկայությամբ արդեն բավարար էր հասկանալու համար, թե ինչքան ուղիղ կարող է լինել Նիկոլ Փաշինյանը, ու շատ լավ է, այս ինչ եմ ուզում ասել, մի քիչ մեր իրավիճակը հիմա դժվեց, մի քիչ լավացավ, միանշանակ կարող եմ ասել, քանի որ ես անընդհատ այդ միջազգային, այդ խմորումների մեջ եմ, եւ այլ անընդհատ, այդ շատ ու շատ պատվիրակություններ, որ գալիս են նաեւ ինձ հետ են հանդիպում, փորձագետներիս հետ, եւ այլ, պետք է ասեմ, լավացավ հենց դրա պատճառով, որ հենց Նիկոլ Փաշինյանը ու արտգործնախարարը դնում են այդ հարցերը, այդ հապկի նիստը, որ կար արտգործնախարարների, Արադ Միրզյանը դրեց այդ հարցերը, ուզում են պետք չի վախենալ, պետք չի վախենալ այդ հարցերը դնել, նույնը
Non grata haitararel, Rusastanei khagakatsinerin, ovker kasharker vertsnum u duk inch ճիշտ haskatsek, ete ira gayn asayn tolman adarbijantsinerin na. Yes kneghanayi kknadatei, bo chey asi, inch non grata. Et mart aitpes a hamar. Voch, inke sksits nsematsnel. Vor et jogovurte voch mi patmutsunel chuni, sa khapeyutsuna, ov en srants khape vor iper irank steg hin azgen, myusnere hin chen. Tus nsematsutsich baner. Yes partavoretsnum em karavarutuna vor duk partavorek arzagan. Yes usam vor zes partadrankteri i vercho teg kasnem, vor tev yes amvochutsyan pamadzayn em Adrebejana genats et khagakanutsyamb yev hasavartsyunkneri. Անկամ այո ավելի ճանաչելի դարձավ աշխարհի համար իր այդ քաղաքականությամբ, որտեվ շատ երկրներ կային աշխարհում, օրինակ իմ այցելած երկրներում Հայաստանի մասին գիտեին, Ադրբեջանի մասին չգիտեին, բայց որոշակի իրավական գործընթացներից հետո, այսպես ասած, միջազգային իրավական աղմուկներից հետո, Ադրբեջանը դարձավ ընկալելի, Ադրբեջանին սկսեցին հասկանալ. Պարոն Գրիգորյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, եւ ինչն ամենակարևորն է, ճիշտ օգտումներով հանդես եկակ, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանին, մնացեք մեզ հետ, շարունակում ենք։